Ապա մաչվեն է, գիտեպ կարգիրոմ շեմ ինախ է։ Չեն իսակ մի է բերո գորմիրիս, դաց ինա հորեպաս գիլոցավ։ Մատլով էլի բար, դալ են մի խարիա։ Դիդի մատլով, դերելի ախպտավան դա թուր ակնա։ Արա, իսկի հարատա իմ է դիգա ուծրով դա։ Ատա հատա բինդա։ Դերել սեգոնը արսուլատվի ավիդա ամիստք մաս պապիրեպտի։ Ես մեր ուբնեպիս ամսախուշի դագածին ավորեզ դա շեն նախլա բարս կահաչեն։ Կար գիրա խալխո, բարս ահուցել է բոտ կահաչեն մագրավրությա ամիս դրոտ է սաշոլեմ է իկնեպա։ Աբեր այսա կոնպերենցիոս Ալվա դետի ձրդիտ արեզ գազարդել, իկնեմ շիերի է։ Չուչու, չուչու։ Հոմար մովա ծավոտ։ Կարգիր է ամարդլ ամբով։ Չուչու։ Մարդլ ամբով։ Հա մողթամ շոբելի դետիս գարդը սխասա չէ ուզլի է ծուծու մովա ծավոս։ Այ ես են զուզու։ Ես հախանցալավ ին մեկ աս։ Մի դի մոծով է, չայի դե։ Չայի դե։ Նույք մինեբի։ Հոգոր միկ մինե։